2015 թվական հունվարի 12-ից քաղաք Գյումրի միասնիկյան 188 հասց է։ Աշխարհում մեծ զաղեցի եղել։ Վարքյան նրանց արդեն հայտնի դարձավ, որ տեղի ունեցածը սպանություն է։ Անցագործը հրազենային մահացու վնասվածքեր հասցրել Ավետիսյանների ընտանիքի բոլոր 7 անդամներին։ Նրանցից միայն մեկը 6 ամսական Սերյոժ Ավետիսյանն էր պայքարում ապրելու համար։ Ավելի ուշ քնչական կոմիտեն մանրամասներ ներկայացրեց, ըստ որի հանցագործությունը կատարվել է վաղ առավոտյան, երբ բոլորն անկողնում քնած են եղել։ Դեպքի վայրում հայտնաբերվեց 21 կրակված պարկուճ, 1 ինքնաձիգ AK-74 մագնիշի, սվինդանակ և 1 ամբողջությամբ լիցքավորված շուրջ 30 փամպուշտով փամպուշտակալ և ևս 1 փամպուշտակալ, որի մեջ մնացել էր միայն 1 փամպուշտ։ Ըստ հաղորդագրության, ենթադրյալ հանցագործը 102-րդ ռազմաբազայի զինծառայող Վալերի Պերմյակովն է, ով 2015 թվականի հունվարի 11-ի լույս 12-ի գիշերը վերցնելով իրեն ամրագրված զենքը AK-74 ինքնաձիգը փախել էր ռազմաբազայի պահակակետից։ Հասնելով Ավետիսյանների տան մոտ, ըստ իր ցուցմունքի, նկատել է, որ դարպասը բաց է, մտել է ջուր խմելու, նկատվել է տանտերերի կողմից, վախից բոլորին կրակել է, ապա հանցանքի վայրում զգեստափոխվել, հանել զինվորական համազգեստը, հակել քաղաքացիական հագուստ և հեռացել։ Դեպքից րոպեներ անց Գյումրիում իրավապահ մարմինները սկսեցին ենթադրյալ հանցագործին փնտրելու գործընթացը։ Վերջինը ռուս սահմանապահների կողմից հայտնաբերվեց հունվարի 12-ի լույս 13-ի գիշերը Բայանդուր գյուղի մոտակայքում, որտեղ ըստ հետագայում տված ցուցմունքի փորձել է հատել հայ-թուրքական սահմանը։ Հունվարի 13-ին արդեն հայտնի դարձավ, որ Պերմյակովն ընդունել է մեղքը, հայտնել, որ Գյումրիում տեղի ունեցած առարկն ինքն է կատարել։ Հունվարի 14-ին Գյումրիում և Երևանում սկիզբ առան զանգվածային բողոքի ցույցեր, որոնց հիմնական պահանջն էր սպանության մեջ մեղադրվող Պերմյակովին Ռուսաստանին չհանձնելը։ Հայաստանի դեռ այդ ժամանակ գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը հայտարարեց, որ մեղադրվողը քրեական պատասխանատվության կենթարկվի մեր երկրում։ Սպանության կապակցությամբ այդ օրերին Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը հրատապ սելեկտորային խորհրդակցություն անցկացրեց իրավապահ մարմինների ղեկավարների հետ, որի ընթացքում շեշտվեց ամենակարճ ժամկետում դրամանրամասները պարզելու, մեղավորներին հայտնաբերելու և օրենքի ամբողջ հստության պատասխանատվության ենթարկելու կարևորությունը։ Եվ քանի որ հանցագործության մեջ կասկածվում էր ռուսական զինծառայողը, Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը զանգվածային սպանության հետաքննության համար հատուկ հանձնաժողով ուղարկեց Գյումրի։ Իսկ այդ ընթացքում Ավետիսյանների ընտանիքի վերջին 7-րդ անդամը, 6 ամսական Սերյոժ Արմենի Ավետիսյանը հիվանդանոցում շարունակում էր պայքարել ապրելու համար։ Փոքրիկը մի քանի անգամ ենթարկվեց վիրահատության։ Ցավոք, հունվարի 19-ին ժամը 17:02-ին երեխայի մոտ արձանագրվեց կենսաբանական մահ։ Զենք հափշտակելու և դասալքության համար 2015 թվականի օգոստոսի 12-ին Գյումրիում դատարանը Պերմյակովին դատապարտեց 10 տարի ազատազրկման։ Սպանության մասին գործը հանձնվեց հայկական կողմին։ 2016 թվականի օգոստոսի 23-ին Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանը արտագնա դատական նիստում հրապարակեց Ավետիսյանների ընտանիքի սպանության գործով դատավճիռը, որով սպանության մեջ մեղադրվող Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայող Վալերի Պերմյակովը դատապարտվեց ՑՄ ազատազարկման։ Իր վերջին խոսքում Պերմյակովը հայտարարեց, որ լիովին ընդունում է իրեն առաջադրված մեղքը, զղջում է իր առարկի համար և պատրաստ է կրել դատարանի կողմից առաջարկված պատիժը։ Գարբաղդասարյան, երկիրն այսօր։